այն ինչ որ նախօրեին վարչապետը եւ Միացյալ Նահանգների փոխնախագահը տեսնում, հետևում էին, զննում էին, այդ դրոնային համակարգը, հետախուզական դրոնային համակարգը, հենց այդ տեխնոլոգիան է։ Եւ ավելին, Հայաստանը Միացյալ Նահանգների գործընկերների հետ այս պահին ուսումնասիրում է մեր կարիքները։ Հայաստանի բանակը ինչի կարիք ունի, բացի որ այդ, հա՞։ Իհարկե։ Բարի, դա առաջին հարցն էր։ Այսինքն այս տեխնոլոգիաների ձեռքբերումը ինքնին ցույց է տալիս, որ կանաչ լույս է վառվել Հայաստանի առջև։ Հայաստանը կարևոր գործընկեր է։ Միացյալ Նահանգների փոխնախագահը կարևոր հայտարարություն արեց, որ մեզ համար չափազանց կարևոր է խաղաղությունը, իսկ խաղաղությունը հնարավոր է, խաղաղությանը հնարավոր է հասնել, ինչպես Թրամփն է ասում, ուժով։ Այո, ես մեջ բերեմ։ Զսպման, այո, այնպիսի կարողություններով, որոնք անհնար կդարձնեն Հայաստանի նկատմամբ որևէ հավակնություն։